Եվրոպայի համար Եվրոպայի արևելյան սահմանը դա Հայաստանի սահմանն է։ Ադրբեջանը երբեք ոչ մի դեպքում եւ ոչ մի պարագայում չի դիտարկվում նույնիսկ մեծ Եվրոպայի մաս։ Ադրբեջանը միշտ խաղից դուրս է, որովհետեւ ինքը կամ ավտորիտար տոտալիտար պետություն է, եւ եթե ինձ ա դա պարզ, ապա վստահեցնում եմ ձեզ, եվրոպական հետախուզություններն էլ կասկած չունեն, առավել եւս բրիտանացիները։ Ինքը կամ ավտորիտար տոտալիտար պետություն է, կամ Սիրիա է, այսինքն ինքը քանդվում է։ Ինքը գոյություն չունի որպես ժողովրդավարություն եւ չի կարող գոյություն ունենալ, որովհետեւ պատմականորեն ոչ մի հնարավորություն չկա այդ տարածքը միասին պահելու, բացառությամբ տոտալիտար ավտորիտար ռեժիմի։ Իսկ նմանատիպ երկրներ Եվրոպային պետք չեն, առավել եւս որ իրանք սահմանային են, եւ առավել եւս որ իրանք ոչ մի մշակութային, պատմական, ժողովրդավարական, օրենսդրական ոչ մի տեսանկյունից իրանք չեն պատկանում եվրոպական քաղաքակրթության։